Ապրում եմ Վարձով, Նորարես 35 փողոցում, 44 տանը, աղջիկս մահացել է 14 թվականին, ավտովթարից, գնում էին Սևան, բանը մեքենա նշել են, ինձ ոտենց ասեցին, հետներ ծանոտ, ինչ-որ դիմացը կոմբայնա դուրս գալի, իպր Վարոսը ուզում է բանանի, պաշպանվի, ռուլը թեքում է, հակառակ մայթին է հայտնվում, Երևան եկող մայրուղի, ու չի կարողանում պահի, ընկնում է ձորը։ Երեքը ողջ է մնացել, միայն իմ աղջիկն է ընկածը։ Դրանից հետո երեխաների խնամակալություն ընկածա։ Խնամակալություն ընկածա ինձ վրա, օրաեղը առաջի դասարան համարյա չէր կարողանում գնալ դպրոցը, քանի որ հագուստի պատ, մինչև հագուստ չկար, մինչև ծանոթներ ամենքը իրանց տնից, ինչ-որ մի բան տալով, հասիվ ասենք մեկ-մեկ գնում էր դասի։ Վարձը ինչքան է։ Վարձը 40,000 հասիվ եմ ճարել այս գնով տուն։ Թոշակից 40,000 տալիս եմ, ութներ, ութից մի որոշ գումար հոսանքին, գազով չի, գազ չկա, կոպից ասած ցամաքած ես, մի երկու հոգի մարդիկ իրանց կողմից ցանկացան օգնեն փայտով, բայց արդեն փայտը վերջանում է։ Ձեր դուք բնակարան չունեք։ Չէ, կորցրել ենք։ Ոնց։ Անօրինական ձևով, այսինքն տոկոսի տակ էինք էլ, ստիպված բանկի միջոցով, հետո քույրս փաստաթղթեր կեղծեց, իրանով արեց տունը, ավտովթարից հետո աղջիկս դատը ընդհատվեց, վերջը որոշեցի, որ պետք է վարորդը փոխհատուցում տա։ Ոնց որ աղջիկս բանը կյանքը վաճառեի, բայց հան երեխաների, որ կարողանայի պահել։ Բաներ չտվեց, ինձ խաբեցին փաստաբանները Անուշ Մխիթարյանն ու Անժելիկ Հակոբյանը, որ համաձայնվի մի բողոքի, որ չնստի, դուրսում գտնվի, ինքը փոխադուցում, որ կարողանա այդ փոխադուցումը տա, համաձայնվեցի, չբողոքեցի, բայց հիմա փախուստի մեջ է, ինչ իբր, մի խոսքով ոչ։ Տեղեկություն չունեմ, սպասում եմ դատին։ Վարորդի համար մորած, խոսքեր տվա պետք է շիրում եմ, սարքի աղջիկս, դա չի սարքեր, երեխաներն ուզում են գնան, մի անգամ գնացի, հենց անմիջապես կարելի ասել համարյա աղջիկս վրա, նոր դիակ էին փաղը, ինչա, ես չեմ սարքեր, հիմա վախում եմ, դեր կորցնում եմ հերխիս։ Գերեզման ունի, սարքին չի, անգամ չի փոքր, հանարած ողկերքով սարկած չի, եթե ստացվի, չնայց դժվարդ է ստացվի, ուզենում սարկեմ, կամ կպնում եմ աղջկս, կամ այդ կողքին մահացած։ Մայր իմ Անուշ, ազատ կյանք ես տվել 7-նագույն ծիածանի պես, ռոպե առ ռոպե սերս ավելանում, իսկ վախս կորչում է։